Ինչ չի որ ձեր 2 րոպեն խոսեցիք ամբողջությամբ, բայց ինչևից է։ Արթուր Հովանեսյան, համեցեք։ Հարց զսելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ուրեմն ընդդիմությունը, չիմանալով ինչ անի իր սեփական սնանկության եւ անկարողության հետ, ինչ որ process է գեներացնել, fake ուղերձի տեքստ է բերել, որի մեջ ներառել է այս 6 տարիա ինչ խոսում է, ըստ էության էլի նույն բանը տեքստերում է գրած։ Լրիվ նույն բանը էլի, այսինքն հեղափոխությունից հետո մի րոպե հետո ասում էին, այս իշխանությանը մնաց մի ամիս, այս պատերի տակ խոսում էին, սպասեք 2 ամսից, հեսա է թումենտուն, չէ՞, ախպերը դենց խոսում էիք, 6 տարի անցել է ասեմ այդ ժամանակներից, այս հիմա ձեր տված այդ մի ժամն էլ, 2 ժամ, 3 ժամ, 99 ժամ, մի ամիս, ինչքան ուզում եք այդ ժամերը նստեք, հաշվեք, դրանից մենակ ձեր ժամանակն է գնալու, մեր ժամանակը դրանից բացարձակապես չի պակասում, ասեմ ձեզ իմանաք, եվ հետո, այդ որ տենց հիմա էլ, ես դու գիտեք, կարողա գիտեք, մենք լավ չենք հասկանում, 6 տարիա նույն բանը ասում ենք, չէ, նետ, ընկեր ջան, նետ, ոնց ես բացատրենք, էլ ոնց ասենք, ձեր ուղերձի տեքստ չէ, ձերը չուղերձի տեքստ է, ձեր չակնկալիքների, պայքարի չուղերձի տեքստն է ձերը, դուք էդ եք, դուք չնդիմություն եք, դուք չերով, ինչ կա, չկա, չերով դուք եք, հասկացաք, եւ դուք ժողովրդին ուրեմն խափում եք, դուք ժողովրդին խափում եք, ասում եք, դե մենք վարչապետին հեսա հանում ենք, սենց խրողտման, ընդամենը ուղերձի տեքստա, ընդամենը, որը կյանքի իրավիճի էլ ունենալու կյանք, մենք չենք գալու այդ նիստին, ես չեմ գալու այդ նիստին, և մենք չենք մասնակցելու, որովհետև ձեր օրակարգը, սին ոչ մի բանի մասին օրակարգը, դուք ես երկրում նման, ուրեմն պրոցես չեք կարող գեներացնել, դուք այդքան քաղաքականապես, դուք այդքան ունակ չեք, ձեր նորելուկ, կիսա գողական փիլոնով առաջնորդի բարապաշարով ասել, որ լավ հասկանաք, դուք այդքան չկաք, հասկացաք, շնորհակալություն։ Արթուր Խաչատրյան, պարոն Մինասյան, խնդրում եմ տեղից սենց ձեռներով, Բաղրամյան փողոցում չեք, էլի, ազգային ժողովի դահլիճում եք, հանգիստ, հանգիստ, հանգիստ,